Դարի վերջին 1895 թվականին այստեղ Մկրտիչ Խրիմյան կաթողիկոսի, այսինքն հայ նշանավոր գործիչ Խրիմյան Հայրիկի հոգածությամբ եւ կոնդակով կառուցվել է նաեւ առանձին դպրոցի շենք եւ ստացվել է, որ շարունակվել է դիտվել Բժնի Սուրբ Աստվածածին վանքը իբրեւ կարևոր կենտրոն նաեւ կրթական տեսանկյունից։ Այնուամենայնիվ, վանական կյանքը հետագա ժամանակաշրջանում, հատկապես խորհրդային իշխանության առաջին տարիներին այստեղ ժամանակավորապես մարել է, բայց տեսնում ենք նույնիսկ խորհրդային իշխանության պայմաններում այն վերանորոգման է ենթարկվել, օրինակ 1946 եւ 57 թվականներին, եւ իհարկե արդեն անկախության շրջանում վերստին նորոգվել է եւ այսօր գործող եկեղեցի է, գործող վանք, որ գտնվում է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու Կոտայքի թեմի իրավասության շրջանակներում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։